բնորոշել որպես հաջող։ Խոհանանյանյան, ինչ բնորոշում դուք կտաք Ռուբեն Ռուբինյանի թողած հոգեբանական դիվանագիտությանը, որը հիշատակեցիք։ Դե ես դրա մասին շատ եմ խոսել, որպես այդպիսին 44 օրյա պատերազմի կողմից Հայաստանի Հանրապետության խորհրդարանական դիվանագիտությունը չհաջողեց բերել գոնե մեկ խորհրդարանական հասցեական կամ ուժեղ ռիտորիկայով հայտարարություն, ավելին ասեմ, չկար նույնիսկ մեկ հայտարարություն, որը խոսեր հիմնարար սկզբունքներից ուժի չկիրառման մասին, դա էլ հո կարող էին բերել, որից հետո նաև ԵԽԽՎ-ում վերջին զեկույցը, որը ուներ մեծ քանակությամբ պրոբլեմատիկ կետեր, ես չեմ ուզում երկար խոսել դրա մասին, նաև հաշվի առնելով, որ դա շատ հաճախ օգտագործվում է ներքաղաքական գործընթացներում, նաև այն փաստը, որ ես ԵԽԽՎ պատվիրակության անդամ եմ, եւ հիշում եք, որ կապված Արմեն Գևորգյանի նկատմամբ անարդարության հետ մենք չենք մասնակցել, ուստի չեմ ուզում շատ մանրամասնել դրա մասին, բայց ամենայն դեպս այդ զեկույցում առկային բազմաթիվ խոցելի կետեր։ Ես կարող եմ երկար սաշահունակել, խոսքը գնում է նաև ԱԼԳ-ի վերջին գարատնաշողովին ընդառաջ խորհրդարանական ֆորմատի կողմից, ՊՌՕ-ի կողմից ընդունված հայտարարության մասին, որը պարզապես տրամաբանությունից դուրս էր, այսինքն որևէ հասցեական կետ չկա, որևէ կետ չկա զինյալների Հայաստանի Հանրապետությունում գտնվելու, Հայաստանի սուվերեն տարածքը խախտելու հետ կապված, որևէ հասցեական դիրք չկա, ուղված պետություններին, ագրեսոր պետությանը նկատի ունեմ Ադրբեջանին և կամ Թուրքիային, ուստի խորհրդարանական դիվանագիտությունը հաջողած համարել շատ բարդ, ու վերջինը արդեն Ռուբեն Ռումինյանի օրոք չէր, բայց ամենայն դեպս նույնպես մեծագույն թերացումներից մեկն է, շատ պարզ է դրա գնահատականը, ցույց տվեք ցանկացած խորհրդարանական ֆորմատի մեր հայ երկրի համար բարենպաստ, անհրաժեշտ, խիստ, չոր ռիտորիկայով ուղված ագրեսոր պետության Ադրբեջանը հայտարարություն, եւ ես կընդունեմ, որ սա գոնե ինչ-որ չափով կատարված աշխատանք է, այդպիսի աշխատանք չկա կամ գրեթե չկա, դա լավագույն գնահատականն է իր աշխատանքը։